տեսարանի, միգուցե այս միջոցառման անհրաժեշտությունը չլիներ, եթե Հայաստանի կառավարիչները սպասարկեն Հայաստանի Հանրապետության ազգային պետական շահը եւ դեկտեմբերի 9-ին նմանատիպ շատ ավելի մեծ միջոցառում կազմակերպեին, այդտեղ նաև միջազգային, ինչ արվում էր մինչև 18 թվականը, առնվազն նախագահ Սարգսյանի կառավարաշրջանում նմանատիպ միջոցառումները օրինաչափություն են։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, պարոն Մամիջանյան, պետք է նշեմ, որ Սերժ Սարգսյանի քաղաքականությունը նախաձեռնող էր արտաքին քաղաքականությունը եւ դա երևում է ոչ միայն Հայաստան-Թուրքիա առանձնահավանների հարաբերությունների հաստատելու ձգտման մեջ, այլ նաև հայոց ցեղասպանության դատապարտումն ու ճանաչումը նոր ավելի մեծ որակական փուլ մտցնելու մեջ, ես դրա մասին խոսեմ։ Իհարկե, երբ որ 2008 թվականին նախագահ Սարգսյանը նախաձեռնեց ֆուտբոլային դիվանագիտությունը, կային նաև ազնիվ մտահոգություններ որոշ քաղաքական եւ ոչ միայն տարբերական շրջանակների մոտ, մասնավորապես նաև Սփյուռքում, որ հնարավոր է հայոց ցեղասպանության միջազգային դատապարտման գործընթացը կամ դառնի կամ դառնալու։ Ես ես կարող եմ ասել, որ նախագահ Սարգսյանի եւ Հանրապետական կուսակցության 10 տարվա կառավարումը ապացուցեց մի բան։ Ցեղասպանության միջազգային ճանաչումն ու դատապարտումը ոչ միայն կամ չառավ, այլ նաև նոր թափ ստացավ, նոր որակ ստացավ, ես դրա մասին խոսեմ, դա թուրքական ժողովրդավարության դեմ պայքարներ, եւ երրորդ նոր որակը դա այո շատ ճիշտ նշեցիք, այլ մեր բաղթակի ժողովուրդների ցեղասպանությունների ճանաչման ու դատապարտման գործընթացի լոկոմոտիվ լինելն էր։ Տեսեք, առաջին իսկ պահից, երբ որ 2009 թվականի հոկտեմբերին Ցյուրիխում ստորագրվում էին հայ-թուրքական պրոտոկոլները, թուրքական դիվանագիտությունը Ահմեդ Դավութօղլուի գլխավորությամբ ցանկացան պրոտոկոլների ժամանակ խոսել հայոց ցեղասպանությունների ձևակերպից։ Հանրապետության նախագահը եւ արտաքին գործերի նախարար Վարդան Նալբանդյանը հստակ պաշտպանելով ազգային ու պետական շահը թույլ չտվեցին, որպեսզի Թուրքիայի արտաքին գործերի նախարար Դավութօղլուն թեկուզ մեկ բառ կամ մեկ ստորակետ արտաբերի կամ ցեղասպանության վերաբերյալ Թուրքիայի դիրքորոշման կամ արտաքին բանակցությունների վերաբերյալ, որովհետև հստակ է մեր կարմիր գիծը, որ հայ-թուրքական գործընթացը որևէ կապ չունի արտաքին գործընթացի հետ, եւ սա առանձնահապայմանների գործընթաց է, եւ սա որևէ կապ չունի ցեղասպանության դատապարտումը կանգնեցնելու։ Տեսեք, 10 թվականին Շվեյցարիայի խորհրդարանը ճանաչեց, այնուհետև Բրազիլիան ճանաչեց, Լյուքսեմբուրգը ճանաչեց, Չեխիան ճանաչեց 10-ին։ Ուրեմն Հռոմի Պապա Ֆրանցիսկոսը պատարագի ժամանակ խոսեց հայոց ցեղասպանության մասին, Եվրոպական խորհրդարանը դրա մասին խոսեց, Հունաստանը հատուկ որոշումով հանդես եկավ, ես դրա մասին հերթով կգամ։ Գերմանիան եւ նախագահի մակարդակով եւ Բունդեստագը։ Բայց ես հիմա ժամանակագրությունը չկապտեմ, հերթով գամ։ Տեսեք, 69-ը ՄԱԿ-ի 69-րդ նստաշրջանն է, ասամբլեան է, հանդես է գալիս Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Նա իր խոսքը սկսում է շնորհակալություն հայտնելով բոլոր այն պետություններին եւ կազմակերպություններին, որոնք ճանաչել ու դատապարտել են հայոց ցեղասպանությունը։ Խոսելով հայ-թուրքական պրոտոկոլների մասին, նախագահ Սարգսյանը խոսում է այն վավերացնելու անհրաժեշտության մասին։ Սակայն խոսում է, որ Հայաստանը թույլ չի տա, որ որևէ մեկը, այդ ու նաև Թուրքիան, նախապայմաններով ու շանտաժով խոսի Հայաստանի Հանրապետության հետ։ Դա պետական ու ազգային գործի հստակ վարքագիծ է եւ խոսելով այդ պրոտոկոլների մասին անշուշտ, եթե Թուրքիան պետք է շանտաժի ենթարկի Հայաստանի Հանրապետությանը կամ ակնկալի, որ մենք հետքայքը կատարենք հայոց ցեղասպանության ճանաչման գործում, որպեսզի մենք վավերացնենք այդ պրոտոկոլները, ապա, ինչպես ասում է մեր ժողովուրդը, գրողի ծոցը վավերացնենք։ Այդ գրողի ծոցը վավերացնելը դա մեր հայ ժողովրդի, Հայաստանի քաղաքացիների Հայաստան-Սփյուռք Արցախ եռամիությունության հստակ արձագանքն է։ Սա խոսում է, որ հանրապետական կառավարումը, հանրապետական իշխանությունը հստակ սպասարկում էր ազգային շահը։ 15-ին մենք մտանք հստակ գիտակցման, որ Հայաստանը արդեն դարձել է ընդդեմ ցեղասպանությունների հանցագործության միջազգային կենտրոն։ 15 թվականի մարտին
տեղի ունեցավ Արարատի ստորոտին միջազգային մեդիա ֆորումը, որտեղ մասնակցում էին աշխարհի 150 առաջադեմ լրատվամիջոցների լրագրողներ։ Անուն եւ պատահական չէ, Արարատի ստորոտին։ Այսօրվա կառավարիչները հրաժարվում են Արարատի խորհրդից, հրաժարվում են Արարատից, իսկ Սերժ Սարգսյանի հանրապետականի կառավարման շրջանում նույնիսկ մեդիա ֆորումները միջազգային հստակ ունեին մեսիջներ Արարատի ստորոտին։ Արարատը բիբլիական լեռ է եւ Արարատը խորհրդանշում է մարդկության եւ հայ ազգի վերածնունդը։ Եվ Արարատի ստորոտին նշանակում էր, որ ցեղասպանությունից հետո կա վերածնունդ։ Բայց վերածնունդի համար պետք է որպեսզի միջազգային հանրությունը դատապարտի այդ ցեղասպանությունները։ Այնուհետև եղավ մարտի 24-ը։ Ինչ է մարտի 24-ը։ Մարտի 24-ը Հայաստանի Հանրապետության պարլամենտը Հանրապետական կուսակցության նախաձեռնությամբ պատիվ են ունեցել լինելու այդ հարցի հիմնական զեկուցողը ճանաչել է Օսմանյան եւ Քեմալական Թուրքիայում Պոնտոսի գույների եւ ասորների ցեղասպանությունը։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը Հանրապետական կուսակցության նախագահ Սարգսյանի կառավարման շրջանում ոչ միայն հետապուտ է լինում դատապարտելու հայոց ցեղասպանությունը, այլ նաեւ դատապարտում է այս ժողովրդի նկատմամբ իրականացված ոճրագործությունները։ Եվ ի պատիվ այդ գումարման խորհրդարանի, 4-րդ գումարի, 5-րդ գումարման խորհրդարանի, եւ ի պատիվ բոլոր խմբակցությունների, որտեղ Հանրապետական կուսակցության եւ մեր նախաձեռնությանը միացան առանց բացառության բոլոր խմբակցությունները եւ խմբակցություններում չընդգրկված պատգամավորները, միաձայն 118 ձայնով դատապարտվեց Պոնտոսի հունների եւ ասորների ցեղասպանությունը Օսմանյան եւ Քեմալական Թուրքիայում։ Առաջ ասելով ասեմ, որ մեր խորհրդարանը Հանրապետական իշխանության կառավարման խորհրդարան, երբ որ հանրապետական ուներ մեծամասնություն, դատապարտել է նաեւ իսլամական պետության կողմից եզդի եղբայր ժողովրդի նկատմամբ իրականացված ցեղասպանությունը։ Եվ Հայաստանը այն երկրներից է, որը դատապարտել է Մերձավոր Արևելքում իսլամական պետության կողմից եզդիների նկատմամբ իրականացված ցեղասպանությունը։ Գալիս է արդեն 15 թվական ապրիլ։ Կազմակերպվում է միջազգային մեծ գլոբալ ֆորում, կարծում պարոն Զաքարյանը դրա մասին կխոսի, որովհետև գլոբալ ֆորումի ակտիվ նախաձեռնողներից եւ կազմակերպիչներից մեկը պարոն Զաքարյանն է։ Այնտեղ էլի կարմիր գծով գնում է ընդդեմ ցեղասպանությունների դատապարտման այդ գիծը։ 24-ին ապրիլի 24-ին Հայաստան են գալիս հարյուրավոր երկրների պատվիրակներ։ Ցեղասպանության 100 տարելիցներ։ Երևանում էին գտնվում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 անդամներից 2-ի ղեկավարները։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը եւ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուଆ Օլանդը։ Բազմաթիվ տասնյակ երկրներ մասնակցում են խորհրդարանի ղեկավարների մակարդակով։ Սա խոսում է այն փաստի մասին, որ Սերժ Սարգսյանի նախաձեռնող պետականամետ քաղաքականությունը տալիս է իր պտուղները։ Հայաստանի ձայնը ոչ միայն լսելի էր, այլ Հայաստանը նաև քաղաքականություն է թելադրում ոչ միայն տարածաշրջանում, այլ նաև աշխարհում։ Համեմատության համար ասեմ, այդ նույն օր ապրիլի 24-ին Թուրքիայում Էրդողանի գլխավորությամբ կազմակերպված է Գալիպոլիի ճակատամարտի 100-րդ տարեդարձին նվիրված միջոցառումներ։ Միատեսեք մասնակիցների կազմի ձեռնարկաբերդում եւ մասնակիցների կազմու ռանգը Թուրքիայում։ Համեմատության համար ասեմ, Գալիպոլիում Թուրքիայում Ռուսաստանը ներկայացնում է Պետդումայի ղեկավարը, իսկ ձեռնարկաբերդում Երևանում նույն օրը Ռուսաստանը ներկայացված էր իր նախագահ Վլադիմիր Պուտինին։ Սա խոսում էր Հայաստանի գործոն լինելու եւ միջազգային բարձր հեղինակություն ունենալու մասին եւ մեր քաղաքականությունը ընկալելու մասին։ Խորհրդարանական մակարդակով բազմաթիվ գործողություններ են իրականացվել։ Բազմաթիվ իմ նախաձեռնությամբ Լատվիայում, Լիտվայում, Էստոնիայում, Սլովակիայում, Չեխիայում, Հունաստանում, Կիպրոսում, նույնիսկ Ճապոնիայում
և Սանկտ Պետերբուրգի SNG-ի կենտրոնակայանի պարլամենտական։ Տվյալ երկրների պարլամենտականների հետ միասին կազմակերպվել է Ցեղասպանության թանգարանի ցուցանմուշների ցուցադրություն։ Բոլոր միջոցառումներին մասնակցել են տվյալ երկրի պետական պաշտոնյաները, ամենացածը ռանգ եղել է պարլամենտի փոխնախագահ։ Եվ բոլորը ելույթ են ունեցել տվյալ երկրներում հասկանում եք այդ երկրներում Ցեղասպանության թանգարանի ցուցադրություններ կազմակերպվել։ Եվ այդ բոլոր երկրների ղեկավարները ներկա են եղել։ Դա խոսում է Հայաստանի Հանրապետության միջազգային հեղինակության մասին։ Ավելի 100 տարիցին ոչ միայն մեր դաշնակից երկրները, օրինակ Ռուսաստանի Դաշնության պետդուման հանդես եկավ հատուկ հայտարարությամբ, այլև Եվրոպական միության մի շարք երկրներ, մասնավորապես Հունաստանը, մայիսի 19-ին Աթենքում Հունաստանի խորհրդարանը հատուկ նիստ գումարեց, հատուկ նիստ նվիրված հայոց ցեղասպանությանը, որտեղ ելույթով հանդես եկավ և Հունաստանի խորհրդարանի նախագահ Զորիկ Ռուստամոպոլուն, և Մերսել Փազանը, և Հայդատի Եվրոպական գրասենյակի ղեկավարը, և ձեր խորհրդարանը։ Այնուհետև շատ կարևոր փուլ էր թուրքական ժողովրդականության դեմ պայքար։ Մինչև Սերժ Սարգսյանի կառավարումը թուրքական ժողովրդականության դեմ պայքարը դրված չէր միգուցե օբյեկտիվ պատճառներով ամեն ինչը պետք է լիներ հերթով իր ժամանակին տենց մեծ ռեսերի վրա։ 15 թվականի ապրիլի 2-ին Հանրապետական կուսակցության նախաձեռնությամբ ես մեկնեցի Կիպրոս, պայմանավորվեցինք Կիպրոսի մեր գործընկերների հետ, հանդիպեցինք Կիպրոսի խորհրդարանի նախագահ պարոն Օմիրոյի հետ և Կիպրոսի խորհրդարանը 15 թվականի ապրիլի 2-ին հատուկ նիստով դատապարտեց թուրքական ժողովրդականությունը, քրեականացրեց Կիպրոսի տարածքում, Եվրամիության անդամ երկիր Կիպրոսի տարածքում քրեականացված է հայոց ցեղասպանության ժողովրդականությունը։ Նույնը հաջորդ տարի տեղի ունեցավ Ֆրանսիայում։ Իմի դրելով այս ամենը, ուզում եմ հստակ նշել, որ ֆուտբոլային դիվանագիտության ժամանակաշրջանում հայոց ցեղասպանության դատապարտումը ոչ միայն չնահանջեց, այլ նոր թափ ստացավ։ Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակաշրջանում Հանրապետական կուսակցության իշխանության տարիներին ոչ միայն բազմաթիվ երկրներ ու միջազգային կառույցներ ճանաչեցին հայոց ցեղասպանությունը, այլ նաև Հայաստանը դարձավ ընդդեմ ցեղասպանությունների միջազգային շարժման առաջամարտիկ երկիր, ինքը նախ դատապարտելով այս ժողովրդի նկատմամբ ցեղասպանությունները, զորօրինակ հույների ասորիների ցեղասպանությունը Թուրքիայում և եզրերի ցեղասպանությունը Մերձավոր Արևելքում իսլամական պետության կողմից։ Եվ մյուս կարևոր որակական փոփոխությունը, որ մենք չսահմանափակվեցինք միայն ցեղասպանության դատապարտումով, այլ քայլեր սկսեցին կատարել հայոց ցեղասպանությունը ժխտելը քրեականացնելու ուղղությամբ, դրա վարվակայությունը և Կիպրոսի խորհրդարանի օրինագիծներ և Ֆրանսիայի խորհրդարանը։ Եզրափակելով խոսքս ուզում եմ ներկայացնել Հայաստանի երրորդ նախագահ, Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանի ելույթից մի հատված, որը նա նշեց խոսեց Նյու Յորքում ՄԱԿ-ի 73-րդ գագաթնաժողովում ասամբլեայում։ Նա ասեց. 18 թվական մենք մտնելու ենք առանց այս չարաբաստիկ արձանագրությունների, որովհետև այդ արձանագրությունները Թուրքիան փորձում է շանտաժի ենթարկել Հայաստանը։ Իսկ մեր համար հայրենիքը սուրբ է, մեր նահատակների հիշատակը սուրբ է և Հայաստանի Հանրապետությանը հնարավոր չէ ստիպել, որպեսզի նա անցնի կարմիր գծեր։ Այսպիսով, երբ որ Հայաստանը ուներ նորմալ ազգային շահերը սպասարկող իշխանություն, իդեմս Սերժ Սարգսյանի և Հայաստանի Հանրապետական կուսակցության, կար
Արցախ, Հայաստան, Սփյուռք գերամիացություն, եւ մենք բոլորս գործում էինք հաշվի առնելով եւ կենտրոնում ունենալով Հայաստանի Հանրապետության, Արցախի, ինչու՞ չէ մեր Սփյուռքա եղբայրների եւ քույրերի ազգային շահ։ Ինքնիշխանությունը այն ժամանակ էր, երբ որ հայկական օրակարգով Պուտինն ու Օլանդը Պիցերնակամերտում երկուք էին ունենում։ Իշխանությունը այն ժամանակ էր, երբ որ Հայաստանը դառնում էր ընդդեմ ցեղասպանությունների պայքարի առաջամարտիկ։ Ինքնիշխանությունը այն ժամանակ էր, երբ որ Հայաստանի պատվիրակները լինում էին տարբեր երկրներում, Թուրքիայի ու Ադրբեջանի դեսպանները գիշերները չէին գնում։ Ինքնիշխանություն, անկախություն այն ժամանակ է եղել։ Դժբախտաբար այսօրվա ուրացման քաղաքականությունը հանգեցնում է նրան, որ մենք, եթե նմանատիպ այս դժոխային իրավիճակը շարունակվի, հստակ քայլերով գնալու է դեպի վիլայեթացման կամ ադրբեջանացման։ Եվ դրա համար է միջոցառվում նաև, որպեսզի ոչ միայն Հայաստանում, այլ նաև եւ մեր բարեկամ, եւ մեր դաշնակից, եւ մեր ոչ բարեկամ երկրներում տեսնեն, որ Հայաստանում կան քաղաքական ուժեր, կան քաղաքացիական ու հասարակական ինտելեկտուալ շրջանակներ, կան քաղաքացիներ, որոնց համար, ինչպես պարոն Ներկոյանը նշեց, ընդդեմ մարդկության հոշարկությունները ժամանակ չեն ճանաչում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Շարմազանով։